Մինչ հերթական խորհրդակցությունը սկսել է քաղաքապետն ու աշխատակազմի մասնագետները մեկ րոպե լռությամբ հարգեցին վաղաժամ մահացած ավականու անդամ Կարեն Սիմոնյանի հիշատակը։ Անցնելով աշխատանքային թեմաներին Արտավազդ Վարոսյանը մասնավորապես խոսեց Քոբուլետի պատվիրակության այցի մասին, այն համարելով կարևոր քայլ երկու քաղաքների համագործակցության առումով։ Միաժամանակ իր շնորհակալությունը հայտնեց հայ-վրացական համատեղ միջոցառումների կազմակերպիչներին։ Նաև մեր հյուրերն էլ, որ այցելեցին երաժշտական դպրոց, շատ բարձր կարծիք էին եւ հիացած էին մեր երեխեքի կատարումներով։ Այդ առումով շնորհակալություն ենք հայտնում մեր կազմակերպությունների ղեկավարներին, մանկավարժներին, աշխատողներին։ Քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը նաև հանձնարարեց սկսել քաղաքի օրվա նվիրված միջոցառումների նախապատրաստական աշխատանքները։ Վերջին տարիներին քաղաքի օր նշվում է մետալուրգի եւ հանքափորի օրվա հետ համատեղ, ինչպես միշտ քաղաքում սպասվում են տոնակատարություններ։ Յուրաքանչյուր տարվա վերջին մրցանակաբաշխություն է կատարում համայնքների միջև տարբեր ուղղություններով, լավագույն մարզական համայնք, լավագույն մշակութային, լավագույն բարեկարգված բակ եւ այլը։ Մենք չարչարվելու ենք, որ տարեվերջին համապատասխան բազա ունենանք, որ բոլոր նոմինացիաներում էլ ներկայացնենք մեր արածները։ Խնդիրը ստեղին չի, որ պարտադիր առաջի տեղ գրավենք, այլ որ մեր կատարած աշխատանքները այնպիսի որակ ունենան, որ մենք մեզ իրանք վերապահենք, դա ներկայացնենք նաև համապատասխան մարմիններին իրենց կարծիքը ևս իմանալու։ Ամփոփելով նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձ ու նախանշելով առաջիկա անելիքները, քաղաքապետը անդրադարձավ նաև համայնքի սեփական եկամուտների հավաքագրմանը։ Ի տարբերություն տարվա առաջին 3 ամիսների մայիսին համայնքի սեփական եկամուտները թերակատարվել են կազմելով 88%։ Ավելի քան 11% թերակատարում, բայց շնորհիվ նախորդ ամիսների գերակատարումների 5 ամսվա աջողական տվյալները ևս 100%-ից ավել են։ Սեփական եկամուտների հավաքագրման գործընթացը վերահսկում է եւ քաղաքապետի ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Արտավազդ Վարոսյանը նաև առաջարկեց վերլուծություն կատարել պարզելու համար թերակատարման պատճառները։ Միաժամանակ հորդորեց առավել ակտիվ աշխատանք կատարել հարկերի հավաքագրման ուղղությամբ։ Պետք է ինչ-որ եզրակացություններ անել, սենց որ գնա մենք հաջորդ ամիս արդեն նախորդի գերակատարների հաշվին էլ չենք կարող այդ բացը ծածկենք։ Առավել ևս, որ այս ամիս հարկային բաժնի պետը արձակուրդում է լինելու, պետք է համապատասխան հանձնարարականներ, այդ ամեն ինչը կոորդինացվի։ Խորհրդակցության վերջում քաղաքապետը խոսեց քաղաքի բարեկարգման եւ մաքրման աշխատանքների մասին։ Քաղաքի կոմունալ ծառայության պետին հանձնարարեց շարունակել փողոցների ջարդված լամպերի փոխարինման աշխատանքները։ Ալավերդի քաղաքի եւ տարածաշրջանի կենցաղային աղբը, որ տարիներ շարունակ թափվում է դեպետկետ, լուրջ բնապահպանական խնդիրների առաջացնում ինչպես մեր, այնպես էլ հարևան երկրների համար։ Խնդիրը լուծելու ուղղությամբ տարվող աշխատանքները վերջապես հաջողություն ունեցան եւ նախորդ տարվա նոյեմբերի 1-ից Մադան տանող ճանապարհին մեկնարկեց Ալավերդու կոշտ կենցաղային աղբավայրի շինարարությունը։ Կատարված շինարարական աշխատանքներին ծանոթանալու է եկել Լոռու մարզպետը։ Բետոնապատման աշխատանքներին զուգահեռ Ձորակում նաեւ ջրահեռացման համակարգի ներդրման աշխատանքներ են կատարվել։ Հանրապետության երկրորդ լիցենզավորված աղբավայրը կառուցվել է նոր եղանակով։ Ներկայում աղբավայրի տարածքը ամբողջությամբ ասֆալտապատված է, այն պատրաստ է շահագործման։ Ամբողջությամբ ավարտված է, օբյեկտը արդեն ենթակա է շահագործման։ Չկա մի աշխատանք, որ մնացածը լրիվ վերջացրել ենք։ Մասնագետների հաշվարկով աղբավայրը կծառայի շուրջ 50 տարի աղբավայրի կառուցման համար հատկացվել է 150 միլիոն դրամ, շինարարության համար 65 միլիոն դրամ հատկացվեց պետական բյուջեից, մնացած գումարը ներդրվեց բնապահպանական սուբվենցիաներից։ Թեև նախատեսվում էր աղբավայրի շինարարությունը ավարտել 2012 թվականի վերջին, սակայն այժմ աղբավայրը պատրաստ է շահագործման։ Շուտով մենք մեծ շուկով բացում կանենք, անկեղծ ասած աղբավայրը Հայաստանի Հանրապետությունում եզակի բնապահպանական ծրագրերից էր, որը ավարտին հասցրեցին։ Աղբավայր այցելությունից հետո Լոռու մարզպետը կատարեց բնակիչների ընդունելություն։ Մարզպետի մոտ ընդունելության համար նախապես գրանցվել էին 10 քաղաքացի, ինչպես Ալավերդուց, այնպես էլ հարևան համայնքներից։ Մարզպետին դիմող մարդկանց խնդիրների 90%-ը սոցիալական բնույթի է։ Քիչ է նաև առողջապահական խնդիրներով դիմող քաղաքացիները։ Առողջություն չունեմ, բայց ես պահին հանգստյան համար եմ ես դիմի։ Ասալ դիմում գրի հետո
կծանոթանաս մյուս բաներին էլ տեղյակ չեմ ինչ։ Խնդիրներն ամբողջ մարզում գրեթե անփոփոխ են, ասում է մարզպետը, ով հաճախ է հանդիպումներ ունենում մարզի համայնքներում։ Սոցիալական բնույթի հարցերը ամենուրեք են, բայց օրինակ Սպիտակի տարածաշրջանում կամ Վանաձոր Գուգարքի հատվածներում Ստեփանավանի մի շարք գյուղերում կան նաև խնդիրներ, որոնք բնակչության կողմից բարձրացվում են, հիմնականում դա վերաբերվում է երկրաշարժից անօթևան մնացած ընտանիքներին բնակարանով ապահովելուն։ Բնակիչների մի մասն էլ դիմում է աշխատանքի տեղավորման հարցով, խնդիրը առկա է մարզի բոլոր համայնքներում, սակայն մարզում ինչպես աշխատատեղի, այնպես էլ որակյալ մասնագետների պահանջարկի խնդիր կա։ Աշխատատեղերի հետ կապված խնդիրը մի փոքր մեր մոտ այլ է, որովհետև ունենք միջին տարիքի սերունդի ներկայացուցիչներ, ովքեր գործատուի պահանջներին չեն բավարարում եւ այնինչ պահանջում է մեր աշխատուժ-շուկան, ցավոք սրտի նրանք այդ պայմաններին չեն բավարարում։ Ալավերդում քաղաքացիների ընդունելությունից հետո մարզպետը եղավ նաեւ Օձուն եւ Ձորագետ համայնքներում, ծանոթացավ կապիտալ շինարարության ծրագրերին։ 2012 թվականի ապրիլի 21-ից գույքահարկի եւ հողի մասին օրենքում կատարվեցին փոփոխություններ։ Կառավարության որոշումը հաստատեց ազգային ժողովը եւ նշված ամսաթվից ուժի մեջ է օրենքի փոփոխությունը։ ՀՕ 93, 94, 95 են որոշումներով սահմանված է, որ մինչև 2008 թվականը ազատվում են հողի հարկից եւ գույքահարկից եւ ՀՕ 94-ին որոշումով արդեն կա շեմեր, ուրեմն փոխադրամիջոցների մասով, եթե հարկատուի ընդհանուր գումարը չի գերազանցում 500,000 դրամը, այսինքն կես միլիոն դրամը եւ գույքահարկի մասով ֆիզիկական անձանց շենք-շինությունների եւ հողի հարկի մասով, եթե պարտքը չի գերազանցում 1 միլիոն դրամ։ Բացի նշված հանգամանքներից մնացած բոլոր հարկատուները ազատվում են մինչև 2008 թվականը ունեցած հողի հարկի եւ գույքահարկի կուտակված տուժ տուգանքներից։ Մինչև 2011 թվականի հունվարի 1-ը գործում էր եւս մեկ արտոնություն։ 2008 թվականից մինչև 2011 թվականի հունվարի 1-ը մայր գումարը վճարելու դեպքում հողի հարկի եւ գույքահարկի ազատվում են նաեւ չվճարված գումարի վրա հաշվարկված տուժերից եւ տուգանքներից։ Ու կա այնտեղ նաև մի կետ, որով վաղեմության ժամկետը 3 տարուց դարձրել են 10 տարի։ Հողի հարկի եւ գույքահարկի արտոնությունների արդյունքում Ալավերդու քաղաքապետարանի եկամուտների հաշվառման եւ հավաքագրման բաժնում արվել է 69 միլիոն դրամ պարտ։ Ուղղակի կուզենայինք, որպեսզի ազգաբնակչությունը տեղական հարկերը չշփոթեր տեղական турքերի եւ վճարների հետ, կան արդեն իսկ արձագանքներ եւ հավաքագրողների գործի բարդարացում, քանի որ ազգաբնակչությունը բերում են այն փաստերը, որ ազատվել են հարկերից, ճիշտ են բերում ազատվել են հարկերից, ոչ թե տեղական турքերից եւ վճարներից, արտոնությունները վերաբերվում են միայն ու միայն հողի հարկին եւ գույքահարկին։ Հարկային արտոնության արդյունքում Ալավերդի քաղաքում 33 միլիոն դրամ մարվել է գույքահարկից եւ 36 միլիոն դրամ հողի հարկից։ Ընդհանուր առմամբ ակտեր թաղամասը ազատվել է 17 միլիոն դրամ ապարքից, վճարման ենթակա գումարը կազմում է 4 միլիոն դրամ։ Սանային թաղամասից 30 միլիոն դրամ պարտքից այժմ վճարման ենթակա է 7 միլիոն դրամ, մնացած 23 միլիոն դրամը մարվել է։ Մեր սերվերի մեջ լրիվ համապատասխան փոփոխությունները կատարվել են, համապատասխան 69 միլիոն դրամը դուրս է եկել մեր բազայից եւ արդեն եթե կան հարկատուններ, որոնք ցանկանում են մայր գումարը վճարեն, որպեսզի ազատվեն տուժերից եւ տուգանքներից, մեր ծրագիրը պատրաստ է։ Մինչև արտոնությունների հետ կապված նոր ծրագրի գործածության մեջ մտնել է քաղաքապետարանի եկամուտների հաշվառման եւ հավաքագրման բաժնի կողմից քաղաքի հարկատուներին ուղարկվել են ծանուցագրեր։ Ծանուցագրի ձևեր ենք պատրաստել եւ ուղարկել ենք Սանային եւ Ակներ թաղամասի բնակիչներին, որպեսզի բնակիչները ինֆորմացված լինեն, հետաքրքրվեն իրենց հարկերով, տուժերով, տուգանքներով, օրենքից կարողանան օգտվել։ Օրենքը ուժի մեջ է մինչև 12 թվականի վերջը։ Արտոնություններից հարկատուններ կարող են օգտվել մինչև 2012 թվականի վերջը, սակայն հարկատուն եկամուտների հաշվառման եւ հավաքագրման բաժնի հետ պարտավորագիր կնքելու դեպքում 2012 թվականից հետո էլ կարող է օգտվել հարկային արտոնություններից։ Կետերը հետեւյալն են, մինչև 300,000 դրամ պարտքի համար երամսյա ժամկետում է գրվում պարտավորագիրը, մինչև 500,000 դրամի համար 6 ամսով, մինչև 1 միլիոն դրամի համար 1 տարով։ Այսինքն եթե պարտավորագիրը գրվում է մինչև 2012 թվականի վերջը,
նշված գումարների չափով պարտք ունեցողները հնարավորություն են ունենում նաև համապատասխան օրենքի կետով 12 թվականից հետո եւս օգտվեն արտոնություններից։ 2012 թվականի դրությամբ եկամուտների հաշվառման եւ հավաքագրման բաժնի ընդհանուր բազայի թիվը, այսինքն ապարքները, տույժերը, ներառյալ նաեւ ընթացիկ տարին հողի հարկի եւ գույքարկի մասով կազմում է շուրջ 150 միլիոն դրամ։ Հարկային արտոնությունների արդյունքում բազայի ընդհանուր գումարը այս հարկատեսակներից շուրջ 70 միլիոն դրամով նվազում է։ Մարզի մի քանի համայնքների այս տարվա շրջանավարտներին շնորհավորելու եւ նրանց մասնագիտական կողմնորոշման հարցում օգնելու, ինչու չէ նաեւ գործնական առաջարկների նպատակով Ալավերդու մշակույթի կենտրոնում կազմակերպվել էր հանդիպում։ Աշխատանք գտնելը հատկապես դժվար է աշխատանքային փորձ ունեցող երիտասարդների համար, իսկ շրջանավարտների համար կարեւոր է ոչ միայն մասնագիտություն ձեռք բերելը, այլ նաեւ հետագայում աշխատանք գտնելը։ Թումանյանի տարածաշրջանում եւ հատկապես Ալավերդում տնտեսական զարգացման ուղղությունը ինչպես պատմական անցյալում, այնպես էլ ապագայում կապված է լինելու մետաղագործության եւ հանքարդյունաբերության հետ, ասում է Ալավերդու քաղաքապետը։ Չնայած բոլոր մեր նվաճումներին եւ ձեռքբերումներին, այնուամենայնիվ մենք ունենք բազմաթիվ չլուծված խնդիրներ, մասնավորապես զբաղվածության ապահովման խնդիր եւ եւս ակնհայտ է, որ հենց զբաղվածության խնդրի լուծման մեջ ենք տեսնում շատ այլ սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման բանալին։ Վալեքս խմբի ընկերությունների մեջ մտնող Թեղուտ Փակ բաժնետիրական ընկերությունը նախորդ տարի Հայաստանի Հանրապետությունում ճանաչվել է թիվ 1 գործատուն, առաջիկա տարիներին եւս ընկերությունը կպահպանի առաջատարի դիրքերը, ինչը ենթադրում է, որ Լոռու մարզում եւ առավելապես Թումանյանի տարածաշրջանում առաջիկա տարիներին շարունակվելու են պահանջված լինել հանքարդյունաբերական ոլորտի մասնագետները, թեպետ որակյալ մասնագետների կարիք ընկերությունը հիմա էլ ունի։ Ես համոզված եմ, որ ուշադիր շուտ Ալավերդու գործարանն դառնալու ժամանակակից մետալուրգներ են պահանջված լինելու, քիմիայի մթնոլո ասպարեզում նույնպես մասնագիտացված աշխատողներ, որոնք կարող են օրինակ ծծմբա թթու արտադրեն կամ պարորտանյութեր եւ այլ։ Այսինքն եւ լեռնահանքային եւ մետալուրգիական ոլորտի տեխնիկական բոլոր մասնագիտությունները շատ կտրուկ պահանջված են եւ այսօր եւ վաղը եւ 100 տարուց հետո։ Թափուր աշխատատեղ է Թեղուտ ընկերությունում, հիմա էլ կան ընկերությունում երբեմն ստիպված են լինում հանրապետության այլ քաղաքներից ու նույնիսկ արտասահմանից հրավիրել որակյալ մասնագետների։ Թեղուտ Փակ բաժնետիրական ընկերությունը ներկա 930 աշխատող ունի։ Հանքավայրի շահագործման ընթացքում աշխատակիցների թիվը հասնելու է 1400-ի։ Թեղուտի հանքավայրի շահագործման առաջին փուլում իրականացվել է շուրջ 220 միլիոն դոլարի ներդրում։ Ընկերության գործունեության արդյունքում Հայաստանից արտահանման ծավալները կավելանան 200 միլիոն ԱՄՆ դոլարով։ Հանքավայրի շահագործման ծրագրի առաջին փուլում նախատեսվում է տարեկան 7 միլիոն տոննա հանքաքարի արդյունահանում եւ մշակում։ Երեխաներին, մանավանդ ասենք դպրոցական բարձրահասակ տարիքում գտնվող երեխաներին կողմնորոշում են ուր գնալ սովորելու, արդյունքում ինչի կհասնեն, ինչը ասենք ինչպես կարող են ասենք իրենց սովորած գիտելիքները իրականացնել սովորած գիտելիքները կյանքում։ Շրջանավարտների հետ հանդիպման ընթացքում Վալեքս խմբի ընկերությունների նախագահը խոստացավ շուրջ 30 շրջանավարտների ուսման վարձավճարները վճարել երկրորդ տարուց սկսած, սակայն միայն այն դեպքում, եթե երիտասարդները սովորեն գերազանց, հետագայում էլ նվազագույնի 5 տարի աշխատեն այս խմբի ընկերություններից որևէ մեկում։ Ինձ թվում է հնարավորություն կունենամ աշխատել Վալեքս գրուպում, չնայած նաև իմ ընտանիքից աշխատողներ կան։ Հանդիպման նախաձեռնողները խոստանում են նման միջոցառումներ ավելի հաճախ կազմակերպել։ Արդեն երկրորդ տարին է Ալավերդում անցեկացվում Հանրապետության լավագույն մարզական ընտանիք Հանրապետության նախագահի մրցաշարը։ Այս մրցաշարին հայտագրվել են 24 ընտանիքներ, սակայն քաղաքային փառատոնին մասնակցում են միայն 18 ընտանիք։ Մրցաշարը անցեկացվում 8 մարզաձևերից մրցաշարի անցկացման նպատակն է սպորտի մասսայականացումը, առողջ ապրելակերպի քարոզչությունը։ Տեսնում եք, որ ինչպիսի լավ կազմակերպված է անցկացվում, մենք ունենք մրցավարական բրիգադ, որը արդեն երկրորդ տարին է անցեկացնում այս խաղը, գլխավոր մարզիչն է Ժորան Ալբանդյանը, շատ մեզ օգնում է, Վահան
Բոշյանը, որը չլինելով սպորտի աշխատող, բայց արդեն որերորդ տարին մեր սպորտային աշխատանքներին ակտիվ մասնակցություն է ունենում։ Վերջին մեկ ամսում քաղաքի մարզական ընտանիքները գրեթե յուրաքանչյուր աշխատանքային օրվա վերջում մարզումներ են անցկացրել։ Վանաձորում, այնուհետև Ծաղկաձորում հաջող ներկայանալու եւ Ալավերդու պատիվը բարձր պահելու նպատակով շատ ընտանիքներ այս փառատոնին մասնակցում են առաջին անգամ եւ անչափ տպավորված են։ Շատ լավ տպավորություն է, ուղղակի չգիտեմ, ես չեմ կամ իմ էմոցիաները ասենց արտահայտեմ, բայց շատ լավ, բավականին շատ լավ տպավորություն ենք թողում։ Ընտանիքի յուրաքանչյուր անդամ փորձում է չսխալվել, արագ վազել, գնդակ ավելի հեռու նետել ու ամենագլխավորը հիշել, որ իրենից է կախված մյուսի հաջող մեկնարկը։ Լավ կլիներ, որ շուշուց այնց մրցույթներ կազմակերպվի, որ ավելի ժողովուրդը ավելի հիմնական մեր ալավերցիների համար հետաքրքրությունը ավելի շատ շարժվել, դե մարզած է բավարարը։ Լավագույն մարզական ընտանիք մրցաշարը անց է կացվում 3 ենթախմբով մրցավարական հանձնաժողովը ղեկավարում է Ժորան Ալբանդյանը։ Քաղաքային փուլի յուրաքանչյուր ենթախմբի 3-ական հաղթող թիմ մասնակցելու է հունիսի 21-ից 23-ը Վանաձորում կայանալիք մրցաշարին։ Հաղթելու դեպքում ընտանիքները կմեկնեն նաև Ծաղկաձոր։ Հանրապետականը դեռ մենք Պարշի մեզ կասեն եւ Ծաղկաձորում հանրապետության նախագահի մասնակցությամբ։ Նախորդ շաբաթ երեխաների պաշտպանության օրվա արդիվ Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցում հյուրընկալել էին Վանաձորի Միքայել Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի սաներին։ Հյուրերի կազմում է նաև այս տարվա պատանիների դասական Եվրատեսիլի Վիեննայում կայացած փառատոնին Հայաստանը ներկայացրած եւ երրորդ տեղին արժանացած Նարեկ Գազազյանը։ Ես չեմ համարում, որ միայն իմ աշխատանքն է, որտեղ շատ մարդիկ են չարչարվել եւ շատ մարդիկ են օգնել, որ հասել ենք այս հաղթանակին։ Նարեկը եւ Թավրիզյանի անվան արվեստի պետական քոլեջի սաները շրջում են մարզի երաժշտական դպրոցներում պրոպագանդելու արվեստը ներկայացնելու պետական քոլեջի աշխատանքը։ Ցույց ենք տալիս, թե մեր ուսումնարանում ինչ աշխատանք է կատարվում եւ ցանկացողները ոգեշնչվելով, չգիտեմ, ուրախանալով, ձգտումով, որպեսզի գան եւ շարունակեն իրենց ուսումը հենց մեր ուսումնարանում։ Առաջիկայում Նարեկը մեկնելու է շրջագայության Անգլիա հրավեր ունի նաև այլ երկրներից։